Bari Luis. Չեմ զգացել ոնց եմ քնել, պապ։ Դա ջան, դու ոնց որ թե մի քանի բան էլ չես զգացել, թե ինչ ա կատարվել։ Այդ աղջկան մորդ համար ես տուն բերել։ Պապ, հերիքա էլի։ Այսինքն, չէ, ուզում եմ ճշտել, որ մասնա հերիք։ Դա ջան, ես քո ընկերը չեմ։ Ուզում եմ ճշտել, թե ինչ ա կատարվում մեր տանը, ես քո հայրն եմ։ Կինես բերել տուն։ Հա։ Բա որ հա, ինչի ես մեքենայի մեջ քնում։ Մեր տանընդհատ նույն բանն ա կրկնում, որ ինչ որ բան են չի։ Ես հիմա նայում եմ քեզ ու հասկանում եմ, որ ընդհանրապես ոչ մի բան են չի։ Մեծ մարդ ես, ամոթ ա։ Կանգնիր նորմալ տղամարդու նման ու ասա, ինչ ա կատարվում։ Պապ, ամեն ինչ նորմալ ա, ես գնում եմ տուն։ Այս տարածության մեջ խմիչքի հոտը փչում ա, դրա նորմալը ո՞րն ա, տղա ջան։ Հա՞։ Էլ չի կրկնվի։ Իսկ ինչի էր ինձ թվում, որ քեզ վրա կարելի ա հույս տնել, որ դու նորմալ մարդ ես, հավասարակշռված, որ կարելի ա քեզ վրա հույս տնել։ Հմ։ Ինչ ա եղել քեզ, տղա ջան։ Դե խոսա, ինչ ես բերանը ջուր առել կանգնել։ Հազիվ ես կանգնած ոտքերիդ վրա։ Լավ չես զգում քեզ։ Չէ, պապ, լավ չեմ զգում ինձ։ Հետո կխոսանք։